Alec Boviana. Աշոտ Ադամյանը. Արծրուն Հարությունյանը. Ալեն Սիմոնյանը. Արսեն Մելիքսեցյանը. Աբել Աբելյանը. Լիաննա Թևոսյանը. Եվ Ալեքսանդրա Սամուելենկոն. Փախուստ բազմասերիանոց գեղարվեստական ֆիլմում. Ելեն, դու ճիշտ չհասկացան։ Ինչը? Մենք ուղղակի խոսում ենք։ Ես ոչինչ չեմ լսել, բայց ամեն դեպքում ցածր խոսեք, լավ։ Մենք ուղղանդես մաղթքը տավարա ես տեկ անում։ Ավագնա բանման ասի արդը։ Չէ, որավազդը չէ, ինչ ես ասում, չի ասի, որ շին բանը չէ ասի։ Խիտան խարնուար իրա։ Չխառնվա, դա պրոստը չէ ուզի, լսել դնց սխալ բաներ ուզ կրիսը։ Ալիատ, կարոգիս առաջորն եմ ճանաչում, դուր կարձյա։ Ակը դե լավ աղջիկա բասիք։ Հաղ ես դու լրիմ դեմք ես, որ եմ նստաց ես պերտում հերիկ չի, բրնաբարությամ սպանության հոտվածով, հետ էլ հերիկ չի, որ լուզում ես լավ տպավորություն տողել, չշտոգի, որ չի ստացվի։ Անկա բաներ ես խոսում էլի դու ուսես տալի, ես ոչ հասի յանի գնամ։ Լավ, ապր մի արդարացի։ Ոտ չեմ ճոգում ու խես տակում բանում, սիրարում ես ասը սիրարում եմ, դեղ համուտ բան չկա։ Արդե համուտի առանց է չի ապերս, արստում մի տեսակ մեղավոր եմ ինձ կումսանայի առաջ, դրա համարը երևի չի համուզում պրիս նտեմ։ Սավը տանում, ոչ մի բան մեջ մեղավոր չես, կումսանայի սիրել ես, միշտ է կսիրես, դյանքը պրոստը շահունակվում ու ուսյա։ Դա ավարը մտացենք պախնելու մասին մնացածը հետում։ Հասել եմ արդեն, ես պախնելում դեմ եմ բազգել, ավել լավ է, հողաս է էլի կրկրի, դենանք, դիտը բան չստացվետ, վատ կմտացենք որ դրա մասին։ Ապել լավ, դու մտացի, մենակ շուտ մտացի, միջել իմ ստեղից դու զգալ է, դու էպի դիստիցել ես, ես կեզ մենակ չեմ տողիստ։ Հանդուշ չեկավ, էլ մի բանքը մտացան ուստե կմնամ։ Հորը սարև ոտր գիժր մեզ դու լավ պասկարը։ Հավ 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 հավ, դու էլ ըրների ինձը, դու էլ ինձը կանիր։ Հա, աղպեր ես, բայց դետ նայս չէ էլի, իմը դրել ես դու էլ ըրների, դու էլ նույնը կանիր, մի ինչ լծեն։ Աղպեր ես սյո պագիտ եմ ու պագաց Քցի սակով է։ Այ ես քում։ Արասակ ու հետը շխաղաս, հենց դու խաղում ես հետը կապուտ են կրնում արան։ Կապել չէ շխաղասակ կդզվելի, դու ես անումբոր կապուտ են։ Հնը խոսումը, լսի, դու լավ տասով շկեզ, բայց խրինովի կարտյոժնի։ Լավ, լսի սակ, են լակոտները բանման չեն ուզեք ես մից։ Չէ, ես ինչքան չամրում են բանդուշի գալի։ Լսի սակ, գիտես չէ, որ հանգարս բանման ուզեցին, առաջինը ես պտի իմանամ։ Այրա վաղպեր, հեն ժամանակոր մի թան պանդիկոմն էի արպեր, էլ ես կեզ միշտ բուրսի էի պահում, ինչը, ոնց ա, ոտ միջա, արխայն աղպեր։ Հրասակ, բայց դուխի էլ արկ երոտի մոտից։ Արդը շատ են նեղում, շատ են նեղում, ես մի արա, էն մի արա, սրան մի տար, նրան մի հասրար, կող չմես, շատ է դուք տատ, հետո որ մեր եղու աղպեր եկավ, են ժամանակ ես ժոգի տրեց, ես են տրեն ալնելու, որ զոնը նայելու է։ Լսի բայց ինքը բան չասեց։ Դե գիտես էլ իրան, ուզում ես թրվի, ուզում ես մնա, ու
ուս նա։ Բայց մեծ քերոփը բախտի շարքին տղայր հələ խիտը ցնա։ Դու քերոփը հիմա էլ քարքին տղա։ Դե ինքա։ Դու քոգերները հիմա դրանում կհամոզեք։ Հագեմ ձեր խասիկությունների ուրա հլակնաստակ գլխի զարվա։ Ես լեզուն եք սիրում, չէ։ Ես լեզուն եք սիրում, չէ։ Ձեց, մինչև անումները մորանում։ Մրեմը լսեք ինչ եմ ասում, արա սաղտ։ Արդուրը անվեղա, ճշտել եք։ Պաստավկա են արա այդ տղան։ Արտուրի գլխից մի հատ մաս փակսեց, ամեն օրը սորոք են գնեք։ Եղավ արա։ Արձան,
Ես շատ շնորհակալ կլինեմ, որ խոսքս գետնում չտասկելով։ Ու մի խնդրանք էլ։ Լավ կլինի, որ այս խոսակցությունը մեզնից դուրս չգար, չնայած կներես երևի սխալման եմ ասում։ Հա, բայց մոռանում ես ու մետ ասում։ Ամեն դեպքում ես չեմ մոռանում ու մետ եմ խոսում ու դու էլ չես մոռանում, որ ես լավությունը չեմ մոռանում։ Ես էլ։ Ուզում եմ գնամ, հոգնածը, դու մնում ես։ Հա, դուք մնամ, մի քիչ աշխատեմ, էլի։ Էլ այդ գործի վրա ես աշխատում Արտուրի։ Բայց պետք է մի բան լինի, էլի, որ սա բաց թողած լինեն, էլի։ Իզուրա, շատ լավ են աշխատել, լավ սարքել են։ Ինչքան է սարքած են, մի տեղ բաց, տեղ սրանք պետք է թողած լինեն, որ կարողանամ ես այս անմեղությունը ապացուցեմ, մի տեղ պետք է լինի։ Դու դիտես, ես գնաց, բարիքս։ Իսկական այս պրոֆեսիոնալներն են արել սրանք։ Դե։ Ահա, պրիվետ։ Դա на работе, да. Не знаю, работаю, но пока что безрезультативно. Ты где? А может встретимся? Ну я не знаю, я не знаю. Да. Ну ладно, хорошо. А может я все-таки к тебе зайду? А ты меня накормишь? Ну хорошо, солнышко. Ну тогда через полчаса я буду у тебя. Ну давай, целую, солнышко. Խոսիս։ Ելա, հե։ Հիմա կիրակի գնում ենք հաստատ։ Հա, անպայման։ Դու հիմա մի բան կեր, հա, ախր Արտուր, դենց չի լինի, ամբողջ ջրը մենակ աշխատում ես, հեչ չես մտածում քո առողջության մասին, մենակ սուրճ ու ծխել է քո մոտ։ Ես այս է կեր, քանի տակա, չսարը։ Բայց չես մտածել, որ չաշխատեմ, ոնց ենք ամուսնանում։ Պետք է աշխատեմ, որ հասցնեմ, չէ՞։ Մոզ մի տեսակ ես, գիտես։ Չէ, ամեն ինչ նորմալ ուղղակի հոգնած եմ, մի քիչ ես։ Քո չէ, ամեն ինչ նորմալաները ես գիտեմ։ Գիտես, չեմ սիրում մի հարց երկու անգամ, դա ի՞նչ է դասը։ Դու հանգիստ իմացածդ կեր, հետո կխոսանք, հա։ Հանգիստ, վեկա։ Յոթա։ Ալո։ Հա, ախպեր ես, հա։ Չէ, սոնայնց եմ, ապեր։ Հիմա, ինչ աղը, լավ, իչա, հա, հենց հիմա իշնում եմ, իչա, դավայ։ Ոնց թե իշնում ես, Արտուր, բան չես կերը, համա մենք խուսանում բան ունենք, ես կեզ բան պետք աշտապ ասեմ։ Սոնջան, վաղ կգամ կասես, հիմա պտի գնամ։ Շտապա հասկանում ես, Արտուր, բան է չես կերը։ Ցավը տանեմ, վաղ կգամ, մեկա ձերոնք էլի ուշն չէ գալու, կգամ երկար կնստենք, սաղ կասես։
ես։ Քոնս չի տանում։ Երևի խիղճը տանջում է։ Կներես։ Չէ, նա վիրավոր է։ Վիրավորական այն է, հելը, որ դենց բաներ ես մտածում ու մասի։ Ես ոչինչ չեմ մտածում։ Ես ինչ իրավունք ունեմ ինչ-որ մի բան մտածելու քո մասին։ Չի որ իրավունք ունեն այլ մտածելու է իր։ Այլն, ուզում եմ, որ իմանաս, որ ես մեղավոր չեմ։ Իմ գլխին սարքել են, ու ես սանայն միշտ սիրել եմ։ Ես ընդունակ չեմ տենց բանի։ Պետք չի արդարանալ։ Ես չեմ արդարանում։ Ես ուղղակի ուզում եմ, որ ինձ հավատաս։ Իսկ ի՞նչ տարբերություն կա, հավատամ թե ոչ։ Դե եթե ասում եմ, ուրեմն տարբերություն կա։ Ինչ ես ուզում անեմ, Էլեն։ Ամեն ինչ կանեմ, մենակ ինձ հավատաս։ Ոչինչ անել պետք չի։ Առաջին անգամ, երբ քեզ տեսա, կասկած անգամ չունեի, որ դու անմեղ ես։ Ինչի՞։ Դե գիտես, ես արդեն երկար ժամանակ աշխատում եմ այստեղ։ Ու մարդու աչքերին նայելով շատ բան կարող եմ տեսնել։ Ու ի՞նչ տեսար իմ աչքերի մեջ նայելով։ Ինչ տեսա։ Ես քո աչքերում մեծ եւ անկեղծ ծեր տեսա։ Ու վստահ եմ, մարդ, որի աչքերում այդքան սեր կա, չի կարող նման ոճրագործություն գործել։ Ես վստահ եմ։ Алло, день добрый. Ну где ты? Целый час тебя жду. Вы знаете, Арсен сейчас завезли в больницу, мы голову разбили. Что вы говорите? Я ничего не понимаю. Я его друг, меня зовут Аташес, Арсен просто хотел бы, чтобы мы пришли сюда. В какой больнице? В Клинической больнице, Арабке, по-моему, насколько я помню. Да, Арабке. Хорошо, я сейчас приеду. Хорошо. Если что, будет, все, разберемся. Дел, что ты так смотришь тупо на меня? Отвечай. Я же тебя знаю. Я очень рада за тебя. Отвечай. Нет, ты мне скажи, какое ты отношение имеешь к Арсену. Если надо будет, Арсен тебе сам все расскажет. Отвечай, где он? Палата номер 12. Спасибо. Россия тракичи тагу и нижгородзен и Арсен. Что произошло? Я не знаю, я вышел, чтобы прийти к тебе, и меня кто-то сзади стукнул по голове. Я потерял сознание. Ты видел, кто это был? Да нет, конечно. А кто тебя сюда привез? Арташ. А как он тебя нашел? Не знаю, я с ним еще не разговаривал. О чем ты думаешь? Я думаю, что все намного серьезнее. Надо быстро действовать. Что мы будем делать? Ты должен всем твердить, что ты больше не будешь подавать на апелляцию. И мне надо очень срочно увидеться с твоими друзьями. Что дальше? Все будет нормально. Как ты себя чувствуешь? Нормально, просто голова трещит. Ладно, я пойду, мне еще надо поговорить с Арташем. И у меня очень много дел. У тебя, наверное, много вопросов ко мне. Ты уже второй раз задаю этот вопрос. Какое у тебя отношение вообще к Арсену? А я тебе второй раз отвечаю. Арсен тебе сам все расскажет. Ты мне лучше ответь на один вопрос. На какой? Кто поставил Артура? Да откуда я знаю? Значит, ты точно не знаешь, кто поставил Артура? Да, откуда я знаю? И даже не догадываешься? Значит, догадываешься. Если бы догадывался, сказал бы. Ничего я не знаю. Скрываешь. А почему тогда не рассказал Арсену? Кто ты такая вообще?
Чего и спрашивать? Я говорю, здесь парень, я хочу помочь твоим друзьям. Просто я хочу знать, может быть, ты с ними в заговоре? Как я могу быть с ними в заговоре? Они же мои друзья. Я с Артуром с детства, с такого возраста дружу. Как я могу подставить моих друзей? Я их всех люблю. Тем не менее, ты не помог ничем своему другу. Я хочу знать, почему. Я их не подставлял, это 100%. Но почему ты знаешь? Все, не рассказал ничего Арсену. А что рассказать Арсену? Что я могу рассказать Арсену вообще? Просто я хочу понять, доверять тебя или нет. А как нам вообще доверять тебя? Может, они вообще тебе подоставили, что ты вообще все узнала здесь и сама вот это все сделала? Откуда нам знать? Как тебе вообще доверять? Если бы меня подослали, я бы не раскрывала бы свои карты. А, кстати, Арсен не знает, кто изнасиловал и убил девушку. Почему? Я ему ничего не рассказывала. Тут не нужны эмоции, тут нужна хладнокровность. Ты не ответил на мой вопрос, почему ты молчал? Я просто испугался, потому что мы с Кареном поспорили, что он не сможет завоевать эту девушку. Откуда я мог знать, что просто вот все это случится, что вот могут изнасиловать девушку, убить, а потом... Ну, в принципе, Карен может это все просто построить, подставить Артура, в конце концов, меня тоже подставить. Так что пусть твой друг гниет в тюрьме, да? Нет. Кто это хочет? Я не хочу этого. Я думаю, что Арсен сможет доказать. Арсен не волшебник. Почему же ты потом ничего не рассказала ему? Ладно, я получила ответы на свои вопросы. Стой, умоляю, пожалуйста, не говори ничего Арсену, я не хочу, чтобы вы об этом знали. Я ничего не скажу Сетраковичу. Сетраковичу ты и так ничего не скажешь. Он же не захочет узнать, что ты кричишь на каждом углу, что Карен преступник. Понятно, шантажируешь? Да нет, просто хочу помочь твоим друзьям. Чем? Ты хочешь помочь своим друзьям? Да, конечно. Тогда ты должен слушаться меня и делать то, что я тебе говорю. И задавать много вопросов. Я ведь... Либо ты помогаешь мне, а я твоим друзьям, либо все узнают. Окей, я согласен. Но не думай, что я это все делаю, потому что испугался тебя. Я просто делаю из-за моих друзей. Неохотно верю. Ладно, я пошла. Зайдешь к Арсену, он тебе все объяснит. Пока. Ասում են Սաքոյին են այնչ-որ հիվանդանոց տար են, մոտը շատ ուժեղ ուղեղի ծնցումա։ Դե լավ է, իս համայք ես չղանապեր, բայց ուտի շատ անաղող ես, կրդիշում դուս է կարա։ Չիշտ ես ասում, թե զար ոնց վրեքներից ես թռավ։ Թռավ, որտև զգում էր եսա սատ կասնելու եմ, արձերը լույց եմ այդ դրա համար թռավ։ Հրեմ, ախեր կանչեմ մոտը։ Դո հեջ։ Հետ Արթուր ենց բանեց ես ճայելների համար էր ասում, ասում էր, դու քո տերիտորիան նայի, ես էլ իմ մոտ կնայել, ասում էր։ Բայց այդ Ռեմբոյից չի, որ ինքը տենց բան ասե, իսկ են Եղոյնց, որով բանման չէր հարցնում։ Չէ, ինձ էլ էր թվում կարող է Եղոյնցից հարցնի, բայց դե բան չասեց, չէ նայց ասել էլ հաշիվ չի, ինչ էր փոխում։ Ես Եղոյնց ու իր շակալներին պատերազմ եմ հայտարարել, ճուտ ջան, իսկ մենք պարտվել ինչ ճուտո չենք սիրում, չէ։ Դու ճիշտ էլ արել ես, Քերոբ ջան, ես քեզ այն գլխից ասում եմ, դու դրանց հետ այդքան փափուկ մի եղել, տեսար։ Ոչինչ, տեսա, տեսա, դե հիմա տես գլխաներին ինչ ենք սարքում, այնքան որ Երանի տան մինչև ես ապրած օրերին ու այդ Արթուրի համար ասել։ Հա, ասել եմ դրան ձեր չտան։ Դե ինձ ու բախները փորձեմ ես։ Ալո։ Հա, ես եմ։ Հաստատ։ Լավ, եղա։ Ո՞վ ես։ Բնետ դուր։ Սինչ եմ։ Ներքևի բլոկի Թորոսանց գրևն է։ Ար, ար, այ, չմեծացար էլի։ Դավոն էր հիվանդանոցի պահակը։ Ինչ էր ես։ Հեջ, ասմանոր Էլենին ու Արթուրին ա տեսե, իրար հետ ձեր-ձեր բռնած քաղցր զրուցանելով ման էին գալի։ Ես ինչ ես ասում արա, ոնց թե իրար ձեր բռնած քաղցր ման էին գալի։ Ես եմ ասում, Դավուն ա էլի։ Որը տեսանց գյատ են, արա ես դրան ասի արա, դու Էլենի աչքերի մեջ անգամ չհամարձակվես նայս, ոնց թե։ Քերոբ ջան, չեմ կարծում էդ քո խոսքից թռներ, ինքդ էլ խելոք տղա է էլի երևում, դու էլ զգուշացրել էիր իրան, Դավոնը էլի մի 100 տարեկան մարդ ա, ոչ լավ տենում ա, ոչ լավ լսում ա։ Լավ, քյասարես Արտուրը թո Աստված աղոթի, որ սենց չլնի, թե չէ վրա հարցերը լուծված ա։
Լավ կպարձենք է թիլը, արի Վիկտոր հաց ուտենք։ Դուք էր, ես գնացին։ Դե դու իմ մասին համարյա ամեն ինչ իմացար էլ ընչա։ Ինչ չէ քո մասին պատմեմ։ Ինչ պատմեմ։ Ամեն ինչ, երբ ես ծնվել, ծնողներից հետ պատմի, ու ամենակարևորը ինձ շատ է հետաքրքրում, դու ոնց ես տեղը հայտնվել։ Այդքան հարցերի միանգամից չեմ կարող պատասխանել։ Ոչ, դու հերթով պատասխանի։ Լավ։ Ծնվել եմ Երևանում, բժիշկների ընտանիքում։ Երբ եկավ մասնագիտություն ընտրելու ժամանակը, բնական է գնացի բժշկական ինստիտուտ։ Հայրս այնտեղ Ամբյոնի վարիչ էր, շատ հարգված և սիրված մարդ էր։ Մայրս էլ էր այնտեղ դասավանդում։ Ու ամենացածը թվանշան ինքն է դրել ինձ։ Ասում էր առարկան գիտես գերազանց, բայց ուզում է, որ գև գերազանց իմանաս։ Ես երրորդ կուրսում էի, երբ ինձ հետ դժբախտություն պատահեց, այլ ճիշտ ծնողներից հետ, ավտովթար էր։ Հայրս միանգամից մահացավ, իսկ մայրս, երբ որ իմացավ, որ հայրս այլ չկա, նույն գիշերն էլ ինքը մահացավ։ Ես մնացի մենակ, ու չգիտեի ինչ անեի։ Սկսեցի աշխատել խանութում երեկոները, սովորելուն զուգահեռ։ Գիտես, ախր ես լավ բժիշկ եմ, ինստիտուտս գերազանց եմ ավարտել։ Ու երբ որ ինձ նշանակեցին այստեղ, գլխավոր բժիշկ, ու խելագարվեցի, որ ինձ տեղ այս ուղարկեցին։ Զանգեցի հորս բոլոր ընկերներին, բայց պարոն Գասպարյանը, մեր ռեկտորը, որը ինչ-ինչ պատճառներով ինձ ուղարկել է այստեղ, ավելի ուժեղ գտնվեց։ Հորս ընկերներից եւ ոչ մեկը չհամաձայնվեց ինձ օգնել։ Ուզում էի թողնել բժշկությունը, բայց հետո մտածեցի, ոչինչ չեմ կարող անել, իսկ ապրել պետք է։ Ձեր պարոն Գասպարյանը, որ ասցիր ինչ-ինչ պատճառներով քեզ ուղարկել այստեղ, ինչն էր պատճառը, ինչ-ինչ պատճառները որն էին։ Բայց ես ինչ-որ տեղ շնորհակալ եմ ձեր ռեկտորին, գիտես, որ քեզ տեղ ուղարկելով իմ նմաններին մի քիչ ապրելու հնարավորություն է տալիս։ Վերկացել ես սա ինչ է։ Ես ինչ շնորհքա։ Հիվանդի պատգարակով եմ վերում։ Արա կարող գիտես դու մեր լեշ կամիսյան աստյալը։ Այդ ես ինչ է, աշկիս նալերը տնգել։ Ողջա։ Ինչ գիտես, ես կան ժամանակ աշխատում ես ինչ պատահում ստեղ։ Ձեզում են, ու լավ է ձեզում։ Ամ ես հավիվ է ինչ է դարել։ Ինչ պետի անի, չես պատկերացնում, որ չխուզ է խարվել է բայրենի հետ։ Ինչ խոսաց եք։ Լսեք, ժշկուհի, դուք ինձ մի ասեք ես ինչ անեմ։ Հիվանդներին հանգիստ ապրեք, քիչ խոսաց եք։ Դա անգամ հիվանդները գիտեմ։ Եղա՞։ Ասացի դուրս եկեք։ Եղավ, մադամ։ Մտի ինչ այդ որ դրանք ենք։ Ուղեղը ուժեղ ծնտում ասացի։ Տարիքներ այն չի որ դիմադրի։ Երբի ճնշում է լորի դրամար գիտակցությունը կործրելա։ Վարանը ոնց կարան մահում այս աստիճանի ասել են։ Ստեղ կարը դիլնես, որ դիմանը սել են ճան։
լավ, դուք պարկեք քնենք, ես հանգիստանեմ։ Բայց ես պետք է ձեզ հետ եկեմ։ Ինձ քնել չի կարելի։ Դե ես էլ քեզ կհետևեմ։ Լսիրը, դու ինձ են ասա, տեսել ես ով ով այար։ Ապե չէ տեսող խպինք ես եմ անգամ, ինձ հետո էլ շրոգեցի ով այլ։ Մի հոգեր։ Ապե հա մութ էր մեզ նա ուշրել, մեզ մի հոգեր հստակ։ Շսես չի մեզ գործը, սերկար չի չեմ կարան ենք դիմանանք, սրանք եմ գլուխը կուտեն, նրանք պետի տեղեքին ուրիշ ձևով ենք դիցանանք։ Ոնց ես ուզում ես։ Ապե դե նաև իրավական մասով չեն կարանալի հիմա ուշին բանանք, սա ղաբացուսները Արտուրի դեմա։ Ավզգոն։ Ապե դե վզգոյի գործը հեշտապես դե Արտուրը։ Ստեղ մի հատ ելք կա, պտի աղցրենք տղեքի։ Ավզ լավ էլ, դու մենք դրա համար մովթատատ են տղեքի։ Ապե դե ուրիշ բան չենք կարա ունենք։ Դու են ձեն ասա, մեր է տես, թե Ապա ու կա ձեր չեմ ուղար չսնում, չարսի չլում, դուք հետ թիմնում ձեր հետ ունեմ սաղ հետ ունեմ։ Արդար զգում եմ դուրը չի գալիս, բայց թե կուս դուր չէ գալով, պետի մեր հետ էլ ասազիս խու հետ ունեմ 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 ազիս։ Սաշա հետ իշկա։ Ապա դա ինչ պետի ներ չի դեմ ինչի ուզում ա մեզ օգնի, ես էլ իրան վստահում եմ։ Ապա Սեդրակի չի թագույն է ինքա ոպշի, բարո գնա վերջի շպիանություն ունի։ Ապա Սեդրակի չի իշկավուն, իրան 101 տարի պետք ա մեզ շպիոն գրգել, ես Սաշայի նման շպիոն։ Ավ դետ ասով չի դարնար ունեն։ Սաշաս, շատ լավն է։ Ոյս քունը չի ազիս։ Իմը չի, բար ինչից ես խաբար։ Հետ ինչ կա կուրսի չեն։ Ապը, դե ինչ կարևոր է։ Աման, առա, գիտեր շտիպնես, բայց առա։ Մի խնդրսան գրուխս ծավում առատաշ։ Սիրեմ եմ ազիս կեզ։ Ավ դե բան կանես, մյուս անգամ գալուց։ Անպայման իրան հետ կբերես։ Ոնց ասես։ Թարար։ Ջետ։ Բարի բա։ Բարի գուն։ Ուր էիր։ Տղեկի հետ։ Արելի տղեկի հետ։ Սա որը տղեկի հետ ես ձերի ծենցելն ես հետում, դարմա ետի պես ապրում ես։ Ինչ կա սա որը տղեկի հետ, գործով զբաղվի, մտածի մի գործ անես։ Լավ է, էլի լավ էլի, ինչ կա լավ էլի, ընգած մարդ ես մանգալի, աղջիկ ես մանգալի, բրնաբար ես, դանակով խպես։ Պաղ, մի բաներ եղավ, բտի Սախկյան կերեսով, տաս հա։ Սախկյան կերեսով չեմ տալի, լավ էլի, լավ էլի, ուրիշ բարդ չունես, չէ։ Դիտեղ է դանակը, էլի աշկը դանակի վրա, մի կակից հելար մի կակն ես ուզում ընգնես։ Հիմա լսի ինչ եմ ասում, այդ փաստաբանիկը ինչ-որ էլի խաղեր ա տալի, չեմ հասկանում։ Մի հատ իրան ժամկետ ա տված, կճշտես ինչ-որ ա, եթե դենամ չի ստացվում իրա մոր, մի հատ Արտաշի դիմացի ուղնուցուցը ոնց ա, հետո ինձի կասես, որ ես իմանամ ինչ եմ անում, հեղա։ Պապճան, մնեմ։ Չէ, ուր հելեմ, նստի, ես հիմա նայեմ, հետո եմ Մասկվա մի քանի օրից։ Ես պտի դու տիրություն անես։ Լավ էլի, բա գիտես, քո գործերից գլուխ չեմ անում ես։ Էլի լավ էլի, ուրիշ կար, դու կարաս ասես, լավ էլի։ Մի հատ երբ գրի, լավ էլի, ավելի լավ կլինի։ Լսի, ես գնում եմ, պտի դու նայես, ուրիշ մարդու չտամ, ես այս ունեսվածքը չկորի, ուրիշ մարդու տան կուտենց դե, եթե չես ուզում, բեր ուրիշ մարդու դնեմ։ Հապաշ չկա, եթե ասում եմ վաղվանից գալիս ես, հետս, առավոտից նստում ես, սաղ նայմ ես, ինչը ոնց ով գնաց, ով եկավ, ինչ դակումենտա, սաղ պտի նայես, կանես ու ես մի քանի օրից հետում եմ, սաղ կտամ չես։ Էլավ, դե գնա, դարմա է դիպես պտի, ես ինչ իմանամ, ինչ պտի անեմ, ինչ անեմ։
Добрый вечер. Да, это я. Я нашла человека, который может нам помочь. Это шофер Сидракича. Нет, нет, у меня есть на него компромат. Да. Извините, минутку, не отключайтесь. Мне звонит сам Сидракич. Не отключайте телефон. Алло? Привет, любимый. Как дела? О, неплохо. Да, даже хорошо. Мне кажется, лучше твоего сына никто не справится. Да. О жене не кинет своего папочку. Ну, конечно. Ну ладно, тогда до встречи. Хорошо, целую. Пока. Извините, я не могла не ответить. Да. Ага. Нет, он вылетает. Он вылетает и все дела оставляет сыну. Как раз с сыном будет легче. Ага. Хорошо. Тогда созвонимся. До свидания.